Կառավարության նիստ, սակայն ոչ թե 5 շաբթի, այլ շաբաթ օրով, այն պայմանական է ու անցկացվում է Շանթ 2015 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունների շրջանակում։ Նպատակը հնարավոր փախստականների հիմնախնդիրները տեղում ուսումնասիրելն ու դրանք անհապաղ լուծելն էր։ Մինչև օրակարգային հարցին անցնելը, կառավարության ղեկավարը զորավարժությունների սցենարով ընդունել է փախստականների խմբին, ծանոթացել նրանց խնդիրներին, ընդունվել է կառավարության որոշում։ Նույն պայմանական փախստականները այս անգամ արդեն վրանային ճամբարներում։ Գերատեսչությունների ներկայացուցիչները կազմ պատրաստ սպասում էին առաջադրանքների կատարմանը։ Շանթ 2015 զորավարժությունների պլանով նախատեսված է վրանային ճամբար բացել։ Ըստ սցենարի, պատերազմի հետևանքով մտացածին երկրներից Հայաստանում են ներգաղթյալները։ Պետությունը պետք է լուծի ներգաղթյալների ժամանակավոր կացության հարցը։ Ամեն քայլ կատարված է, որ կարողանանք հավուր պաշտաճի դիմագրավենք այս մարտահրավերին։ Վրաններում ոստիկանության արտաքին գործերի նախարարության Կարմիր Խաչի և ՄԱԿ-ի ներկայացուցիչներն են։ Զորավարժության պլանային այս սցենարով նախատեսված է, որ տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ Հայաստանում գտնվող փախստականներին պետք է որոշակի աջակցություն ցուցաբերեն։ Ունենք նաև համապատասխան տեխնիկական միջոցներ, որպեսզի այդ գրանցումը կատարվելուց հետո անձը մոտենա, լուսանկարվի, որպեսզի օրվա վերջում մենք կարողանանք պատրաստել արդեն օրենսդրությամբ սահմանված ապաստան հայցողի վկայական դրամադրվի։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Շանթ 2015 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունները կարևոր է համարում հատկապես զինված ուժերի պատրաստականության բարձրացման և երկրի անվտանգության ապահովման տեսանկյունից։ Բավականին լուրջ նախապատրաստական աշխատանքներ են տարվել այդ ուղղությամբ, մի քանի ցուցադրական պարապմունքներ, որոնք որ ուղղված են տարբեր տիպի միջոցառումների իրականացմանը, մեր կառավարման մարմինների, թե քաղաքական, թե ռազմական բոլոր գերատեսչությունների համապատասխան աշխատանքների մեթոդաբանության ձևավորմանը։ Պաշտպանության նախարարի խոսքով նմանատիպ բարձր մակարդակով զորավարժություն Հայաստանում առաջին անգամ է անցկացվում։ Զորավարժության ղեկավարը Հանրապետության նախագահը ինքնին խոսում է նրա մասին, որ շատ բարձր շեմ ենք մենք վերցրել այս անգամ, և այդ շեմը մենք պետք է պահպանենք։ Սեյրան Օհանյանի խոսքով Շանթ 2015 զորավարժություններում ֆունկցիոնալ պատրաստականությունները կատարելուց բացի կարևոր էր նաև ընդհանուր ռազմավարական գիտելիքների փոխանցումը։ Այն հագեցրել ենք իրադրության զարգացմամբ, կտրուկ փոփոխություններով, միջնորդական կազմի կողմից տրվող տարբեր ներմուծականներով և նաև անակնկալ ներմուծականները, որը որ ավելի հետաքրքիր է դարձնում։ Պաշտպանության նախարարը նկատում է, զորավարժության վերաբերյալ մինչև այսօր կատարված վերլուծությունները ցույց են տվել, որ երկրի զինված ուժերը հասել են իրենց առջև դրած նպատակին։ Նախարար Օհանյանը տեղեկացրեց, զորավարժության ընթացքում ռազմաքաղաքական փուլի ավարտից հետո կսկսվի օպերատիվ մարտավարության փուլը։ Նաիրի Մուրադյան, Խաշատուր Եսայան, ժամը լրատվական։